Երկար ժամանակ մեր հասարակության մեջ կան հարցեր, որոնք թևածում են, կան միֆեր, որոնք թևածում են, կան տեղեկություններ կամ սևդո տեղեկություններ, կեղծ տեղեկություններ, որոնք տարածվում են, եւ ըստ էության դրանց պարզաբանումներ չեն տրվում եւ պատասխաններ չեն տրվում։ Եվ դրանք հիմա հատկապես ազգային ժողովրդավարական բևեռի քաղաքական դաշտում կենտրոնական դերակատարման ստանձմանը զուգահեռ առավել ակտիվացել են հատկապես բևեռի թշնամիների կողմից, որոնք զուգահեռաբար նաև Հայաստանի թշնամիներն են, եւ կարծում եմ, որ շատ վաղուց հասունացել են հարցեր եւ հասունացել են պատասխաններ հարցերի, որոնք կան հասարակության մեջ, որոնց պատասխանները շատ քչերը գիտեն եւ իրականությունը քչերը գիտեն, բայց անպայմանորեն կարիք կա դրանց հիմա անդրադառնալու։ Անդրադառնալու, որովհետեւ վերջի վերջո ճշմարտությունը պետք է հայտնի դառնա եւ դա պետք է անել առանց փակագծերի եւ չակերտների եւ անկեղծորեն։ Ընդհանրապես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտը պիտի գնա այլևս գաղտնիքների, կիսախոսությունների, քաղցրախոսությունների զզվելի եւ կործանարար դաշտից դեպի բացահայտ, հաճախ անգամ նաեւ ոչ շատերին ականջահաճո, բայց ճշմարտությունների դաշտ, այլ ընտրանք չկա, որովհետեւ այս վիճակն է, որ մեզ հասցրել է աղետի։ Այսօր խոսելու ենք Սասնա ծռերի օպերացիայի մասին, կարծում եմ կանդրադառնանք դրվագների, որոնք անհայտ են հասարակությանը, որոնք շատ քչերին են հայտնի, նաև իհարկե իմ զրուցակից գործընկերոջ անձամբ առնչվող մի շարք հարցերի նույնպես կանդրադառնանք, և հուսով եմ, որ լույս կսպրենք տարբեր հարցերի վրա և կտանք վերջնական պատասխաններ։ Ես Հայկ Մարտիրոսյանն եմ, Վարժան Ավետիսյան, շնորհակալություն, որ համաձայնվեցիք այս զրույցը ունենալ։ Ինչու նախաձեռնվեց Սասնա ծռերի օպերացիան 2016 թվականին, որն էր հիմնական նպատակը։ Այն, ինչ տեղի ունեցավ 20 թվականին, պետք է տեղի ունենար 16 թվականին, պայմանավորված պատերազմի միջոցով Արցախի հանձնում եւ Հայաստանի ինքնիշխանության հանձնում, որոշակի Թուրքիայի եւ Ռուսաստանի դերային կարգավիճակային չափաբաժինների, մասնակցային չափաբաժինների մի քիչ այլ դրսևորման, բայց այնուամենայնիվ նույն բանը պետք է այն ժամանակ տեղի ունենար, եւ մեր եւ տեղեկությունների որոշակի եւ վերլուծությունների հիման վրա մենք եկել էինք այդ համոզման, որ հետագայում ապացուցվեց, որ դա պետք է տեղի ունենա, եւ հատկապես երբ Ժիրայր Սեֆիլյանին հունիսի 20-ին կալանավորեցին, արդեն միանգամայն ակնհայտ էր, որ հաշվաչապակների ընթացքում անելու են դա։ Ու բնականաբար մենք պետք է կանխեինք երևույթը, եթե հիշում եք մեր ապստամբության օրվա տարածած հայտարարության մեջ նպատակները նշված էին Սերժ Սարգսյանի նրա ռեժիմի հեռացում, որովհետև Սերժ Սարգսյանը ազգային դավաճանության է գնում, եւ դրանով դավաճանության կանխում, և իհարկե նաև քաղբանտարկյալների ազատ արձակում, որը պետք է պրոցեսը ամփոփվեր ժողովրդի վստահության կառավարության ձևավորմամբ և անցումային ծրագրով այդ վիճակից դուրս գալու։ Իր նվազագույն առաջադրանքը Սասնա ծռերի ապստամբությունը իրականացրեց, այսինքն ժամանակ շահեց հայության և Հայաստանի համար, հետո տեսանք, որ այդ ժամանակը 4 տարի էր, ժամանակ շահեց, որպեսզի մենք կարողանանք շունչ քաշել, պատրաստվել և փոխել մեր կյանքը, փոխել մեր արտաքին ռազմավարությունը, որպեսզի ազգային աղետից փրկվենք։ Ցավոք սրտի դա տեղի չունեցավ, ես կներեք մի քիչ առաջ գնալով ուղղակի ասեմ, ավարտեմ միտքս, բայց մի 4 արդյունքը Սասնա ծռերի ապստամբության այն էր, որ հնարավորություն առաջացավ տեղափոխել ժամանակային մեկ այլ չափում, և փաստորեն այդ
նախքին ժամանակային չափման վերջին հատվածում միայն կարողացան մեր դշնամիները հարմարեցնել եւ այդ պատերազմը իրականություն դարձնել։ Բայդենի օրոք արդեն այդ պատերազմը չէր լինելու։ Չէր լինելու եւ հաստատ այսպիսի գործներ այս վիճակի մեջ էլ մենք չենք հայտնվելու։ Մենք ուղղակի արդեն Արցախով հանդերձ կմտնեինք լրիվ ուրիշ իրականություն։ Չի ստացվում արդյոք, որ այդ դեպքում սասնածերերը ունենալով լավագույն մտադրությունը փրկելու երկիրը եւ ըստ էության հետաձգելով, քանի որ հայ ժողովուրդը չպատրաստվեց պատերազմին եւ չունեցավ, տեսնելով թե ով է եկել 18 թվին իշխանության, թեկուզ գոնե 1 տարի հետո 19 թվին չհեռացրեց սրան իշխանությունից, չի ստացվում արդյոք, որ Սերժ Սարգսյանի գործելիք դավաճանությունը, եթե հետահայաց հայացք նետենք, ավելի փոքրամասշտաբ էր լինելու, քան այն դավաճանությունը, որ այս ռեժիմը գործեց։ Բնավ ոչ, մոտավորապես այն ամենը, ինչ արվում է, արվել է եւ արվում է 20 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած, դա տեղի էր ունենալու։ Հիմա հնարավոր է մի հողատարածք ավել կամ պակաս լիներ, բայց դա էր պլանը եւ այդ մասին Սերժ Սարգսյանը մի քանի անգամ խոստովանել է եւ հետո պարզ դարձավ, որ հուլիս 16-ին Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության դիմադրությունը կոտրել է Սերժ Սարգսյանը եւ համաձայնությունը ստացել է ճիշտ այն օրը, ավելի շուտ նախորդ օրը, հաջորդ օրը մենք մտանք, այո։ Եվ հետո եղավ նաեւ տեղեկություն, որը պետք է իրակ հետագայում ստուգվի, բայց բավականին մեծ հավանականությամբ ճշմարտացի, որ հենց հուլիս 18-ին պետք է հարձակումը լիներ, այսինքն սկսվեր պայմանը։ Եվ ձեր գործողությունը հետաձգեց հարձակումը։ Դա հիմա ինչու ես շատ կարևորում եմ դրա արժեքը, որովհետև պատկերացրեք մի այսպիսի վիճակ, այն ժամանակ եւս նախագահական ընտրություններ էին ԱՄՆ-ում եւ այն ժամանակ եւս նրանք ուզում էին օգտագործել այդ հանգամանքը, և պատկերացնենք մի վիճակ, որ իզոլացիոնիստական մեկուսացման քաղաքականություն վարող և Ռուսաստանի նկատմամբ շատ բարեհաճ Թրամփի օրոք տեղի էր ունենում արդեն մի այն պրոցեսը, հետպատերազմյան պրոցեսը, տեղի էր ունենում նրա օրոք։ 4 տարին միանգամայն լիուլի բավարար կլիներ Ռուսաստանի և Թուրքիայի համար ու Ադրբեջանի նաև, որ մեզ ամբողջությամբ խժռեին, կլանեին, որ ոչ Արցախ մնար, ոչ Հայաստան ամբողջությամբ մնար, եւ ոչ Հայաստանի ինքնիշխանություն մնար։ Այսինքն, եթե ընդհանրացնեմ ձեր ասածը, հետեւյալն է, եթե պատերազմը լիներ, ենթադրենք 16 թվականին, եւ երբ Թրամփը ընտրվում էր, որը իհարկե թյուրիմացություն էր Միացյալ Նահանգների համար, հիմա դարձյալ տասնյակ անգամներ ասել եմ, մեր հայրենակիցները, ովքեր Թրամփամոլներ են եւ Թրամփիստներ են Ամերիկայում, թող այս հարցին օբյեկտիվ նայեն գոնե, դա այլ խնդիր է, ես հիմա ներ ամերիկյան խնդիր չեմ քննարկում, բայց Թրամփը իզոլյացիոնիստ էր եւ Թրամփը Անկարայի ձեռքերը ազատ էր արձակել իր իշխանության օրոք եւ Մոսկվայի եւ Անկարայի, սա բոլորը գիտեն, եւ այդ թվում Մոսկվայի, այսինքն ձեր ասածը հետեւյալն է, եթե դուք չխափանեիք Ադրբեջանի եւ Ռուսաստանի կողմից Հայաստանի վրա հարձակումը եւ Հայաստանի մասնատումը սկսած Արցախից, ապա 4 տարիների ընթացքում, որոնք հաջորդելու էին դրան եւ Թրամփի իշխանության տարիներն էին, Հայաստանը վերջնականապես կարող էր վերանալ, այո, որովհետեւ դիմադրություն չէր լինի Միացյալ Նահանգներից, ոչ թե որովհետեւ պետություններ այդպես ցանկանում, այլ որովհետեւ Թրամփը ինքը թյուրիմացություն էր Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական համակարգում, եկել էր փչացրել էր ամբողջ համակարգը եւ ինքը թողնելու էր, որ անեն։ Իսկ Միացյալ Նահանգների establishment-ը դա սովորաբար չի հանդուրժում, և հենց հիմա մենք դա տեսնում ենք, երբ Բայդենի վարչակարգը չի հանդուրժում։ Այսինքն, այս առումով դուք պատասխանեցիք իմ հարցին, որ ըստ էության այնուամենայնիվ, եթե հետադարձ հայացք նետենք եւ վերևից նայենք պատմական այդ փուլին իրադարձության, այնուամենայնիվ ժամկետի առումով արդարացված էր գործողությունը։ Գոյութերակ սպառնալիք է հաղթարվել առանց մեծախոսության։ Դուք տեղյակ էիք, որ Սերժ Սարգսյանը Ստեփանակերտում է։ Մենք օրինակ ես, Արա Պապյանը եւ Վահան Բադասյանը Շուշիում ընդունում էինք Շուշիի հրճակագիրը, ձեր գործողությունից տեղյակ չէինք, մենք ընդհանրապես ձեզ ծանոթ էլ չէինք, Արա Պապյանը կարծեմ ծանոթ էր միայն Ժիրայր Սեֆիլյանին, ես չգիտեմ դուք ծանոթ եղել եք թե չէ, ոտքի վրա այդպես հատուկ մենք անակնկալի եկանք առավոտյան, երբ Շուշի հրճակագրի հաջորդ առավոտյան արթնացանք եւ իմացանք, որ գործողություն եղել, բայց մենք գիտեինք, մենք տեղյակ էինք Վահան Բադասյանի կապերի միջոցով, որ Սերժ Սարգսյանը այնտեղ է գտնվում, մեզ պիտի միանար, ասեմ, այս բոլորը այսպես չխոսված եւ անհայտ տվյալներ եմ ասում, մեզ պիտի Շուշիի հրճակագրի հարցում միանար Վիտալի Բալասանյանը, բայց ինքը եւ այն ժամանակ Վիտալի Բալասանյանը իր գիծը այնինչ այսօր է վարում, հայտնի չէր, չկար եւ այլ կերպ էինք վերաբերվում, բոլոր այլ կերպ էին վերաբերվում Բալասանյանին,
Եվ ինքը պիտի միանար մեզ եւ չմիացավ, որովհետեւ գնաց Սերժ Սարգսյանի հանդիպմանը եւ մենք արդեն ինչ որ տվյալներ ստացանք, որ Սերժ Սարգսյանը ճնշում է գործադրել Արցախը կամ ավելի շուտ նախ ազատագրված տարածքները, հետո բնականաբար դրա արդյունքում։ Եվ հետո հենց Բալասանյանն էր ասել, որ Շեֆ ջան, մենք համաձայն ենք, ինչպես կասես, այդպես կանենք։ Այո, օտարապես էս այսպես։ Եվ մենք հասկացանք, որ ինչ որ մի բան գալու է եւ տեղի ունենալու, չարիք տեղի ունենալու, բայց դուք տեղյակ եք արդյոք, որ Սերժ Սարգսյանը Արցախում է եւ այդպիսի բաներ է։ Ոչ, այդ օրվա համար մենք այդ ժամանակ տեղյակ չէինք։ Մենք նախորդ 3 հանդիպումներից իհարկե առաջինը, որ ապրիլյան պատերազմի ժամանակ եղավ եւ դա էլի գաղտնիք չէր, որ նա ասում էր, ինչքան պիտի համառեք, ինչքան պիտի կարողanak պահել, միևնույն չեն կարող պահել, հիշում եք այդ քննարկումները, եւ գիտենք նաեւ հետագայում, որ եւս 2 այդ նպատակով հանդիպումներ է ունեցել եւ փորձել է համաձայնություն ստանալ, ու մեզ համար ակնհայտ էր, որ ի վերջո նա շատ կարճ ժամանակում իր արդյունքին հասնելու է, որտեղ նախ մեզ համար ակնհայտ էր, թե ովքեր են այդ ռազմաքաղաքական ղեկավարություն կոչվածը, եւ որ նրանց ի վերջո բոլորն էլ դավաճանական արմատ են, ու դրանց դավադրության մեջ ներգրավելը խնդիր չէ, եւ ինչպես տեսանք, եւ այն ժամանակ խնդիր չէր, եւ 20 թվականի խնդիր չէր։ Քանի օր եք պատրաստվել սասնաճյուղերի գործողությանը։ Ամսի 20-ին, երբ հունիսի 20-ին Ժիրար Սեֆիլյանին կալանավորեցին, եթե չեմ սխալվում, հենց այդ օրվանից որոշումը ժամերի ընթացքում եղավ, բայց պարզ է, որ մնացած ընթացքում, այսինքն կարող ենք ասել մի ամսից մի քանի օր պակաս։ Մի ամսվա ընթացքում Սերժ Սարգսյանի հատուկ ծառայությունները, ազգային անվտանգության ծն, արդյոք դուք լինելով իրենց ուշադրության կենտրոնում, ինչպես կարող են, եւ սա հարց է, որ շատերն են տալիս, ինչպես կարող եք դուք սպրդել իրենց ուշադրությունից, այդպիսի մեծ խմբով գործողություն էիք պլանավորում, եւ այս հարցի ենթատեքստը իհարկե այն է, ես դրան կանդրադառնամ, բայց ուզում եմ այս հարցի առաջին հատվածին պատասխանեց հետո, ենթատեքստը այն է, որ Սասնաճռերը Սերժ Սարգսյանի պրոյեկտ է, հասկանալի է, եւ Սերժ Սարգսյանն է իբրև թե կազմակերպել, որպիսի հետաձգի պատերազմը եւ այլն եւ այլն, այս ապուշություններին կանդրադառնանք, բայց ուզում եմ հիմա ասեք, իրոք ինչպես հաջողվեց խուսափել ԱԱՑ-ի ուշադրությունից եւ զենք հայթայթել, կազմակերպել, օպերացիա մշակել եւ օպերացիան իրականացնել։ Ինչպես է դա հնարավոր մեկ ամսվա ընթացքում չհայտնվել այսպիսի փոքր երկրում շատ լավ հետևող անվտանգության ծառայությունների ուշադրությունից վրիպել։ Նախ կազմակերպողները շատ փոքր խումբ են եղել, շատ փոքր, 30 քանի հոգով չենք կազմակերպել բնականաբար։ Նրանք ուղղակի մարդիկ են, մեր ավատարիմ ընկերները մնացածը, որ մենք համոզված ենք, որ եթե ասենք պայմանականանում եմ ասում, Արմեն, արի գնանք այս գործը անենք այս նպատակով, մարդը կգա։ Այսինքն մենք գիտենք ու մենք դիմում, այսպես ասենք։ Եվ բնականաբար բոլորով չէինք զբաղվում այդ գործով, մենք հասկանում ենք, որ եթե բոլորս միասին անենք, ապա դա հնարավոր չէ, որ չբացահայտվի։ Այսինքն վերջին օրն եք դիմել մարդկանց։ Ու ա, վերջին հատվածում, այո, իհարկե արդեն։ Լավ, իսկ խոսակցությունները, չէ՞ որ հեռախոսները։ Մենք չենք խոսել։ Սմարթֆոններ դուք չեք օգտագործում, բայց եւ դա ավելի խոցելի էր ձեզ դարձնում, ինչպես։ Չէ, մենք մասնավորապես ասենք հիմնականում Մխիթար Ավետիսյանը եւ ես խոսում էինք գրավոր, այսինքն նստում էինք միմյանց դիմաց, թղթի կտորների վրա գրում էինք մեր մտքերը, փոխանակում, ի վերջո քննարկում գալիս այդպիսով եզրակացության, առերես չաթ էինք անում, այսպես ասած, եւ այրում էինք, եւ այրում էինք բնականաբար թղթերը, եւ ոչնչացնում էինք, մենք չենք խոսել, մենք գիտեինք, որ նախ հասկանում ենք տեխնիկական հնարավորություններից, եւ առավելևս կապով նման բանի մասին չեն խոսում։ Զարմանալի է, որ ԱԱՑ-ն տեսախցիկներ չի տեղադրել այն տարածքներում, որտեղ դուք խոսում էիք, գրում էիք, որտեղ այն ամենը կարող էին ինչ պետք է հասկանային իրենք, տեսախցիկներ բանում չէին դնի, ասենք ինչ որ մի սենյակում ենք նստած ենք կամ ինչ որ միտեղ ինչ պիտի դնեին։ Չչափազանցնենք էլի, անշուշտ իրենք այսպես հետևող աչքեր են եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ դուք զգում եք, որ ձեզ հետևում են այդ միանշանակ, դա երևում է, իրենք այդքան
el profesional chen. Mechanerov, Pozov, Kailu Meng, Asang Mechanerov, Tesla Meng, Foretevu Meng, Haskan Meng, Patkeras Meng, Patsas Lusamutis Bamvor, Ditorle Soch, Sarkerkan. Na Kinzele net pe STVL, baiți, yes, Hima. Zgumem vor aravel barcer tehnologia ne în dimum, hete vumen alt arberac nereu, baiți voci sireli aze, banciun e tax în elu, care e resurse în cizaxel, hastat voi. Ce mai hastat uri jamana? Asta e un panel check bat site, anca mai electronai în heta huzi. Ce mai uri jamana? Nere, iar chiar șataragem pofum jamana, nere, e cavacacan imastov, e Եվ աշխարհակաղակական իմաստով է փոխված, եւ քաղաքական, եւ նաեւ այս տեխնիկա տեխնոլոգիական, այնպես որ սա անցյալի մասին ենք խոսում։ Որքան զենք ունեիք։ Քանակը չեմ հիշում, տասնյակից ավել էր, մի տասնյակից ավել ինքնազիգները։ Որքան տեղյակ եմ, լավ աշխատող էլ չէին այդ զենքերը։ Դե զենքերը նոր զենքեր, նոր զենքեր չէին, այսպես ասած, զենքեր էին էլ տարբեր։ Ինչու ընտրվեց հենց բարեկապահական ծառայության գունդը, ինչու այդ գունդը ընտրվեց, որն էր գաղափարը դրա հետևում։ Գաղափարը հետևյալն էր, խոսել ենք այդ մասին, իհարկե, եւս մեկ անգամ չեմ զլանա ասելու, այդ գունդը նույնանում էր ժողովրդի քաղաքացիների նկատմամբ Regimi համակարգի բռնության գործիքի է, դա բռնության գործիքներ, մահակներ համակարգի, եւ քանի որ մենք ոչ թե նպատակ ունեինք անձամբ այդ 31 հոգով հարցը լուծելու, այլ մեր նպատակն էր ապստամբության օրինակ ծառայելը եւ ժողովրդին ոտքի հանելը, որպեսզի ժողովուրդը ինքը ապստամբի եւ մենք էլ ժողովրդի մի մասն ենք, ժողովրդի հետ միասին արդյունքի հասնենք, այդ նպատակով մենք այդ ցուցադրական ակցիան կատարեցինք, որ տեսեք, մահակը չկա, ժողովուրդ, ոտքի կանգնեք, այս սա էր ձեր, այս մահակը սա էր, որ ձեզ հարվածում էր։ Դուք չգիտեիք, որ ժողովուրդը, հայ ժողովուրդը ապստամբել չի սիրում։ Բայց հայ ժողովուրդը ոտքի կանգնեց իր ակտիվ մասով, եւ հայ ժողովրդի ջարջախիշ մեծամասնությունը աջակցում էր մեզ։ Այո, բայց փողոց չեկավ, ես եղել եմ փողոցում, տասնյակ հազարավոր մարդիկ փողոց դուրս եկան։ Այո, բայց դա կրիտիկական զանգված չդարձավ, կրիտիկական զանգված այդ ժամանակվա համար չդարձավ, պատճառը թերևս պարզ է, որ քաղաքական առաջնորդություն չեղավ, ոչ էլ ինքնուրույն ինքնակազմակերպման բավարար որակ եղավ, որպիսի քայլեր կատարվել, եթե հիշում եք, եթե հիշում եք, մենք ուրիշ տարբերակ չունեինք, մենք միևնույնն է պետք է այդ քայլը անեինք, մենք նաև մտածում էինք, որ 50-50 էր վիճակը, նույնիսկ ավելի ցածր հավանականությամբ, որ մենք կարող ենք դարպասներից ներս մտնել եւ պատրաստված դետքերից մեզ գնդացիրներով կդիմավորեն, դա նույնպես կարող էր լինել շատ մեծ հավանականությամբ, այսինքն ռիսկի գործոնը շատ մեծ էր, եւ ուրիշ տարբերակ չկար, կամ մենք կկարողանայինք արթնացնել ժողովրդին կամ ոչ։ Հիմա ես գնահատում եմ արդյունքը բավարար, այն իմաստով, որ ճիշտ է, ամբողջական վերջնական արդյունքի չհասանք, բայց այդ 4 տարին շահեցինք եւ ժամանակային խոսեցինք այդ մասին, արդեն նոր չափում տեղափոխեցինք, որը մեզ այսօր հնարավորություն է տալիս փրկվելու այդ քայլի շնորհիվ։ Իդեպ ես չեմ ներողություն, ես չեմ անջատում նաև ապրիլյան հերոսական դիմադրությունը մեր երիտասարդ սպաների եւ զինվորների, սասնածռերի ապստամբությունը դրա տրամաբանական եւ քաղաքական շարունակությունն էր։ Պաստորեն, դուք գնում եք իմանալով, որ կարող է սպանվեք։ Միանշանակ, եւ հավանականությունը ասում եմ 50%-ից ավելի մեծ էր, որ կարող են մեզ գնդացիրներով պատրաստված դիմավորել։ Ինչու այնուամենայնիվ, եւ ուզում եմ այստեղ ավելի մանրամասնենք, օպերացիան չուղվեց ռեժիմի պարագլխի Սերժ Սարգսյանի դեմ, որովհետեւ ես որպես քաղաքագետ եւ նաեւ պատմաբան համաշխարհային փորձից գիտեմ, որ նման փորձերը ապստամբությունների, եթե չեն ուղվում առաջին հերթին սլաքները ռեժիմի պարագլխի կամ բռնակալի դեմ, ապա դրանք տապալվում են։ Մենք գիտենք Հիտլերի դեմ մահափորձերը, երկու շատ հայտնի, առաջինը 13 վայրկյանի տարբերությամբ, բայց դրանք հենց պարագլխի դեմ էին ուղված, չէ՞։ Չէ, պարագլխի դեմ էին ուղված, եւ քանի որ չհաջողվեցին, այսինքն պարագլուխը մնաց ազատ եւ կենթանի, եւ երկրորդը ֆոն Շտաուֆենբերգի մահափորձներ, դարձյալ
plan care հսկայական plan էր աշխատում գերմանական ռազմական մեքենայի կեսը ուղիղ լծված էր հեղաշրջմանը ամենակարևոր գործիչներով, բայց քանի որ Հիտլերը մնաց, հնարավոր չեղավ ապստամբությունը իրականություն դարձնել, ինչայլոց նույնը տեղի ունեցավ հենց նույն օրերին Թուրքիայում, երբ ռազմական հեղաշրջումը հաջողվելուց 5 էր պակաս եւ Էրդողանը FaceTime-ով դուրս եկավ եթեր եւ տապալեց ամբողջ հեղաշրջումը։ Սրա մասին Մոսկվայի շնորհիվ։ Այո, Մոսկվայի շնորհիվ, ասեմ ինչու Մոսկվայի շնորհիվ, որտեղ շատերը չգիտեն, կմտածեն էլի ճակերտների մեջ հակառուսական բաներ են խոսում խոսելու համար, որովհետեւ արդեն հստակ է եւ քաղաքագիտական շրջանակները դա գիտեն, ռուսական հետախուզությունը ինֆորմացիա էր տրամադրել Թուրքիայի նախագահին եւ նրա անվտանգության ծառայությանը եւ թուրքական միթին գաղտնի ծառայությանը, որ զինվորական վերնախավը, հատկապես ռազմաօթային ուժերը պլանավորում են ձերբակալել նախագահ Էրդողանին, եւ Էրդողանը իր ձերբակալելուց գրեթե 5 րոպե պակաս դուրս եկավ հյուրանոցից եւ հեռացավ, եւ երբ ջոկատները եկան հյուրանոց, Էրդողանը չկար այլևս, եւ դա հնարավորություն տվեց տապալելու հեղաշրջումը։ Հիմա շատ չծավալվեմ, եւ դա արել էին ռուսները, ռուսական հատուկ ծառայություններն էին տեղեկատվությունը ստացել եւ ձեռք բերել։ Դուք չգիտեիք, որ եթե չի ուղվում բռնակալական ռեժիմի դեմ, անմիջապես կենտրոնի դեմ, ապա տապալման շանսերը պարագլխի դեմ, այո, բայց մենք հենց հիմա քննարկեցինք դրվագներ, որ պարագլխի դեմ ուղված դեպքում հաջողությունը էլի երաշխավորված չէ, բայց օպերացիա իրականացնողները եւ պլանավորողները տեսականորեն, եթե մտածենք եւ փորձենք զուտ գիտական տեսանկյունից վերլուծել, կարող էին դա իմանալով մտածել, որ հենց պարագլխին օրինակ ձերբակալելով կարելի է խնդիրը լուծել։ Տեսեք, եթե մենք լինեինք մի քանի 100 հոգի, ապա կարող ենք այդ տարբերակը քննարկել, բայց քանի որ մենք ընդամենը պաստորեն 3 շաբաթ ժամանակ ենք ունեցել պատրաստվելու եւ ընդամենը այդքան ժամանակամիջոցում ինչ պետք է կարողանայինք անել, ու մենք նաեւ հասկանում ենք, որ մենք չունենք այդ հնարավորությունը, հիմա տեսեք դուք Թուրքիայի օրինակն եք վերում կամ գերմանական զինվորականության օրինակը, նրանք բոլորը պրոֆեսիոնալներ էին, որոշակի լծակներ ունեին, իշխանություն ունեին, տիրապետում էին հսկայական տեղեկությունների, աշխատանքի պրոֆեսիոնալություն կար, ամեն բան կար, եւ իրենք բնականաբար բոլոր դեպքերում էլ իմանալով որ նայում ենք, իրենք բավարար ուժ էին կուտակել, որպեսզի իրենք կարողանան իրավիճակը իրենց ձեռքը վերցնել եւ այլն եւ այլն։ Մեր ուժը ժողովուրդն էր, եւ մենք ընդհանրապես պետք է զարթուցիչի դեր խաղայինք, այսինքն մենք ոչ թե նռնակն էինք, այլ դետոնատորը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դրա համար պետք է այդպիսի գործողություն անել։ Ճիշտ եմ հասկանում, որ խումբը կամ կազմակերպիչները մտածել են, որ զուտ ֆիզիկական եւ մարդուժի եւ զենքի առումով չեն կարողանա նախագահի ժամանակի նախագահի անվտանգության ծառայությանը դիմակայել։ Ոչ, հարցը դիմակայելը չէ, միշտ էլ ընդհանրապես այսպիսի բանաձև կա, որ դիվերսիայի դեմ արդյունավետ երաշխավորված այսպես չեզոքացման մեթոդ դեռ ոչ մեկը չունի։ Այսինքն հավանականություն շատ մեծ է, որ այդպիսի գործողությունը կարող է հաջողել, բայց մենք բնականաբար չենք կարող այդքան փոքր հնարավորություններով, տեխնիկական հնարավորություններ չունենալով, տեղեկույթին չտիրապետելով եւ այլն եւ այլն հատուկ հատկանշել հայտանշել տեղը, շարժը եւ այլն եւ այլն, եթե նույնիսկ ուզենայինք։ Իսկ սկզբանե չենք մտածել այդ ուղղությամբ, պարզապես որ քննարկում ենք, ասում եմ, հատուկ այդպիսի բան մենք չենք կարող մտածել, որովհետեւ դա հավանականություն շատ ավելի մեծ է, որ մենք զախողենք։ Էլի որպես մասնագետ քաղաքագիտության ասեմ, որ այդպիսի օպերացիաները ուղված առաջնորդների դեմ պահանջում են հսկայական կոորդինացիա, պահանջում են լուրջ ռազմական պատրաստականություն եւ ռազմական պլանավորում, պահանջում են հսկայական տեխնիկայի հատուկ պատրաստվածություն, տեխնիկա իհեր, եւ օրինակ թարմօրինակներից Ռաֆիկ Հարիրի սպանությունը Բեյրութում, որ ահռելի իրադարձություններ ըստ էության եւ ցնցեց ամբողջ մերձավոր արևելքը,
Իհարկե հետաքնող մարմինները հայտարարել են, որ իրենք բացահայտել են, բայց դա չափազանց բարձր աշխատանք էր բացահայտելը, որովհետև պլանավորումը եղել է ահռելի լուրջ մակարդակի և կազմակերպված հսկայական կազմակերպություններ են իրականացրել պլանավորումը և կասկածներ կան, որ անգամ օտարերկրյա պետություններ. Այսինքն ես ուղղակի ուզում եմ հաստատել ձեր խոսքերը, որ ձեր ռեսուրսներով մի քանի ինքնաձիգով այդպիսի օպերացիա անել հնարավոր չէր և կարծում եմ սա պատասխանում է այն մարդկանց հարցին, որոնք հարցնում են, թե և մեղադրական են հարցնում, թե ինչու Սերժ Սարգսյանի դեմ անձամբ կամ իր Ավտո Շարասյան դեմ կամ իր Զանգվի ձորի ամառանոցի բնակարանի կամ նախագահականի դեմ չօգտագործվեց այս ուժը, կարծեմ նախագահական նստավայրը, որ հիմա էլ է նախագահական և կեսնել այսօրվա վարչապետի պաշտոնը զբաղեցնող է զբաղեցնում, կարծեմ շատ լավ պաշտպանված է, ներսում զորամիավորումներ կան և այլն և այլն, և դուք դա թերևս գիտեիք։ Բայց ասեմ, որ ռազմական բաղադրիչը չէր կարող հիմնականը լինել, կրկնում եմ, մենք չենք էլ քննարկել այդ տարբերակը, չենք քննարկել, ի սկզբանե հասկանալով, որ դա իրատեսական չէ, բայց այնուամենայնիվ, եթե նույնիսկ հիմա մի պահ պատկերացնենք, թե դա էր, կարևորը հիմնական հետպախողը ոչ թե ռազմական բաղադրիչն էր, որտեվ անձնուրաց սրընթաց գործողությամբ որպես կանոն ցանկացած պատնե հնարավոր է լինում հաղթահարել, այդպիսի օրինակներ էլ են բազում, այլ այն մնացած հանգամանքները, որոնց մասին խոսեցի։ Այո, այդպիսի օրինակներ էլ են բազում, երբ անգամ անհատները մենք գիտենք 80-ականներին Հռոմի պապի դեմ մահափորձը, երբ ընդամենը մեկ անհատ հոգեկան շեղում ունեցող կարողացավ վիրավորել ֆիզիկապես Հռոմի պապին, Միացյալ Նահանգների նախագահ Ռոնալդ Ռեյգանի դեմ մահափորձը, որը տեղի ունեցավ հյուրանոցից դուրս գալուց հենց Washington DC-ում, և մարդ սպանվեց, մարդ վիրավորվեց, հաշմանդամ դարձավ և այլն, և Ռեյգանը վիրահատության ենթարկվեց, որտեղ վիրավորվել էր։ Այսինքն, այո, այդպիսի դեպքեր են լինում, բայց… Եվ ասեն դա մենք Սերժ Սարգսյանին սպանելու մտած նպատակ չունենք, որևէ մեկին սպանելու նպատակ չունենք։ Ես կարծում եմ հիմա Սերժ Սարգսյանը, վստահ եմ, որ դիտում է, և կարծում եմ, որ հիմա բավական հետաքրքիր շունչ կքաշի։ Երբ եք անձամբ դուք մտել գունդ? Միասին ենք բոլորս մտել։ Բայց տարբեր տեղերից կարծեմ։ Ոչ, դարպասից, միասին ենք։ Սպանվեց Արթուր Վանոյանը, ոստիկանության սպա, որը կրակահերթեր էր արձակել և ասում են, որ ամբողջ պահունակը դատարկել է։ Կուզենամ ասեք, որքան գիտեմ, դուք ինքներդ ներկա չեք եղել այդ պահին։ Տարբեր շենքերում եք եղել, բայց ինչ է ձեզ հայտնի, ինչ է իրականում տեղի ունեցել, ինչ պայմաններում է սպանվել Արթուր Վանոյանը, որովհետև Արթուր Վանոյանի սպանության կամ մահվան պահը չափազանց մեծ քննարկումների առարկա է և հիմնական այն քարերից է, որը նետում են ապստամբության պատմության վրա։ Իրականում շատ պարս իրավիճակ է եղել, նախ տարածք մտնելու ժամանակ, երբ կրած ավտոմեքենան հարվածեց դարպասներին, վերևով դարպասի անցնում էր սնուցող էլեկտրա մալուխը, որը կտրվեց և հոսանքազրկվեց տարածքը, իսկ տարածքում մութ էր, և երբ տղաների այդ մի խումբը, 3-4 հոգի, ես հիմա լավ չեմ հիշում, մտել են այդ շինություն, որտեղ եղել է Վանոյանը որպես զորամասի պատասխանատու, նա զորամասի հրամանատարի տեղակալն էր։ Այդտեղ ռուսերեն Գ տառի ձևով, ավելի ճիշտ չէ, ներողություն եմ խնդրում, Տ տառի ձևով բաներ, միջանցքեր, այսինքն մուտքից մտնում ես լայն միջանցք, որը աջ և ձախ տարածվում է արդեն երկարավուն միջանցք սենյակները, դեպի սենյակներ մուտք ապահովելու համար։ Եվ նա իր սենյակից դուրս է եկել ու այդ ընթացքում տղաները շենք մտնելուց, անմիջապես մտնելուց, ենթադրելով, որ կարող է մարդ լինել, սկսել են կանչել բարձր ձայնով, որ մենք ձեզ վրա կրակելու, ձեզ սպանելու մտադրություն չունենք, մենք ձեր դեմ չենք, և այլն, և այլն, և նա սկսել է կրակել, բնականաբար ավելի ինտենսիվ են սկսել ձայնել, որ… Այսինքն ինքը չի արձագանքել… Ոչ, ինքը չի արձագանքել, ինքը ուղղակի սկսել է կրակել,
Եվ տղաները բնականաբար ավելի ինտենսիվ, ավելի բարձր ձայնով են սկսել ասել, որ մի կրակեք, մենք ձեզ չենք ուզում վնասել։ Մթության մեջ։ Մթության մեջ, այո։ Նրա կրակոցներից վիրավորվել է Սմբատ Բարսեղյանը և տղաները հետ են քաշվել։ Այսինքն նորից եկել են այս պոչի մասը, մուտքի մասը միջանցքի, որպեսզի ուղիղ կրակային խոցման հատվածից դուրս գան։ Այո։ Նա շարունակել է կրակել և առաջ գալ։ Տղաներից ինչ-որ մեկը կրակել է պատին, կամ գուցե երկուսը, չգիտեմ, կրակել են պատին զգուշացնելու համար, որ մենք էլ զենք ունենք, մենք էլ կարող ենք կրակել, բայց մի կրակիր։ Եվ ցավոք սրտի գնդակներից մեկը հետ հարվածով դիպել է ռիկոշետով, ինչպես ասում են, դիպել է իրեն և ինքը մահացել է։ Սա հաստատված է դատարանում, փաստերով հաստատված է, որ ռիկոշետից է մահացել։ Դատարանը չի ընդունում դա, բնականաբար չի ընդունում, և իհարկե հատուկ դատազգաբանությունը ինչ է ասում։ Չի, դատազգաբանությունը չի կարող որևէ բան ասել, ոչ մի բան չի ասում։ Այսինքն պրոֆեսիոնալ աշխատանք չի կատարվել, ինչպես է զոհվել Վանոյանը։ Փորձականությունները կեղծվել են բոլորը, ինչպես իրենց հարմար է եղել, այդպես էլ արել են։ Այդ բան չկա։ Այդ դեպքում ինչի եք վստահ, որ ռիկոշետից է մահացել և ոչ ուղիղ կրակահերթից։ Որովհետև ես տղաների հետ խոսել եմ և գիտեմ, որ այդպես է եղել, այսինքն հետ են եկել, նոր է կրակոց եղել։ Եվ որևէ մեկը ձեզ ասել են, որ նպատակ չի ունեցել։ Ոչ, բնականաբար ոչ, այսպիսի մենք նաև հրահանգել ենք մտնելուց առաջ, որ հանկարծ որևէ մեկի վրա որևէ կրակոց չլինի, եթե զինված ուղիղ հանկարծ այնպիսի վիճակ կլինի, որ ուղիղ ձեր վրա, ուղիղ ձեր դեմ դիմաց կկրակեն, ծայրեղ դեպքում կարող եք ոտքերին կրակել։ Այսինքն չի եղել, բան որ նույնիսկ եթե քեզ վրա կրակում է, դու էլի վրա կրակիր, նույնիսկ այդպիսի հրահանգ չի եղել։ Սմբատը անգամ ասում է, որ ես եմ կրակել, չի ասում, որ հնարավոր է անգամ ուրիշներն են կրակել, այս Սմբատը ասպետ է, իրեն ասպետի դիրքում է պահում, բայց ես պետք է ասեմ, որ ուրիշ տարբերակներ ևս հնարավոր են, ոչ մեկը չի կարող ասել, որ գնդակից, ում գնդակից։ Իսկ հնարավոր է Վանոյանը ինքը իր գնդակից զոհված լինի, կրակած լինի և ռիկոշետով ինքը իրեն կպնի մթության մեջ։ Գիտեք, դա էլ չբացառենք, դա էլ չբացառենք, բայց անուն արդարության պիտի ասենք, որ քիչ հավանական է, ավելի քիչ հավանական։ Հարբած եղել է Վանոյանը։ Այդպիսի տեղեկություններ ես լսել եմ, բայց չեմ կարող ոչ հաստատել, որտեղ եք լսել, ոչ պնդել։ Լսել եմ այդ տարածքի ոստիկաններից, խոսում էին շարքային ոստիկաններից։ Այսինքն տարածքի ոստիկանները ասում էին, որ Վանոյանը հարբած է եղել։ Այո, նման խոսակցություն եղել է։ Ոստիկաններն են ասել։ Այո, ես որտեղից գիտեի։ Կամ մերոնցից մեկը ինչ պիտի իմանար։ Ես լսել եմ մթության մեջ ինչ պիտի։ Ես լսել եմ, որ ոստիկանները անգամ մարամասները չեմ ուզում ասել, որովհետև մարդը մահացած է, ցավոք սրտի, բայց լսել եմ անգամ, որ ոստիկանները շատ չեն սիրել եւ տարածքի ոստիկանները ոչ դրական են արտահայտվել։ Նման մոտ վերաբերմունք զգացվում էր, նման վերաբերմունք սկացվում էր, առասարակ պիտի ընդհանրացնելով ասեմ, որ ոստիկանությունում վերադասի նկատմամբ լավ վերաբերմունք որպես կանոն չկա, հասկանելով, թե դա ինչ համակարգ է, միշտ էլ ավելի ցածր շերտերում դժգոհություն կա, լուրջ դժգոհություն կա վերադասի նկատմամբ, բայց ցավոք սրտի ոստիկանությունում հիմնականում այնպիսի մարդիկ են ծառայում, որ այդ դժգոհությունը կուլ տալով շարունակում են հրահանգները կատարել։ Սա մի քիչ այլ հարց է, այլ ֆենոմեն է, բայց երևույթը կա։ Այնուամենայնիվ դա կարծում եմ կապ չունի ընդհանուր երևույթի հետ։ Վերլուծել եք, հասկացել եք ինչի էր Վանոյանը։ Կներեք, նաև հիշենք, որ այնտեղ մենք տեսել ենք և հսկայական քանակությամբ ալկոհոլ, ալկոհոլի պահեստ կարծես լիներ, և անպարկեշտ գրականություն, և բացեք, ինչ են շնորհում անպարկեշտ գրականություն, ժամացույցը, պորնոգրաֆական նյութ էր, և լուսանկարներով և բաներ կային, տեսաերիզներ կային և սկավառակներ կային, և մենք չենք նայել, բայց ակնհայտ էր, որ այսինքն գնդում տղամարդիկ են եղել, թե նաև կանայք են, նաև կանայք են եղել, հայտնի ժամացույցը բոլորդ տեսել եք, և նաև այնտեղ ժամացույցը դեռ չի փաստում, որ կանայք են եղել,
ժամացույցը փաստում է, որ ինչ-որ կանայքային ծառայողներ եղել են Զորամասում։ Եվ այնտեղ նաև այնտեղից մենք հայտնաբերել ենք տրաֆիկինգի ենթարկվող կանանց ցուցակներ։ Այսինքն, խնդրում եմ մանրամասնակ։ 100-ից ավելի անուն ներառող ցուցակ, որոնք կազմակերպված տրաֆիկինգի ворչ էր։ Այսինքն ոստիկանները ՊՊՑ դեմ զբաղվել են տրաֆիկինգով։ Կանանց արտահանել են, հայ կանանց արտահանել են, որտեղ հիմնականում երևի արաբական երկրներ էլ։ Ինչ եղան այդ ցուցակները։ Մենք ինչպես կարող ենք ինչ-որ բան մեզ հետ հանել, բնականաբար մնացին այնտեղ։ Միջոց չկար լուսանկարելու դրանք ուղարկելու։ Ոչ, ժամանակ արդեն, եթե հիշում եք, ամեն ինչ փակ էր, ինտերնետը, եթերը փակ էր, ոչ մի բան էլ մենք չէինք կարողանել, երբեմն կարողանում էինք դարակներից գտնել սովորական բջջային հեռախոսների քարտեր, որոնց վրա որպես կանոն շատ կարճ ժամանակ էր մնացած լինում, զանգում էինք մամուլին, այսպես մի երկու բար խոսում էինք և անմիջապես ֆիքսում էին ու նորից փակում էին։ Տեղյակ էիք, որ գաղտնը լսվում եք, որ ձայնագրվում եք։ Բնականաբար։ Այսինքն, ըստ ձեզ, ուղղակի փորձենք հստակեցնել, այդտեղ գալիս էին կանայք նաև և գնում էին այդտեղից, թե ինչ էր, ասում եք ворչ էր։ Ամենայն հավանականությամբ նաև բոլորս էլ մեծ մարդիկ ենք, կյանք ենք ապրում էլ և հասկանում ենք, որ ստերիլ չեն եղել։ Իսկ այդ գիշեր ինչ-որ բան եղել է, եթե ասում են, որ Վանոյանը բացառված չի, որ հարբած է եղել, ոստիկանն են ասել, ըստ ձեր խոսքի։ Դատելով այդ տեղեկություններից, ամենայն հավանականությամբ այո, բայց քանի որ ինքս չեմ տեսել, չեմ ուզում ասել։ Մենք խոսում ենք շատ դիվանագիտորեն այս պահը, որովհետև խոսում ենք ցավոք սրտի հանգուցյալ մարդու մասին, բայց փորձում ենք փաստերը արձանագրել։ Եվ մարդ կոնկրետ գնդապետ Վանոյանի անձով չէր այդ երևույթը պայմանավորված, դա համակարգային արատ է, չլիներ Վանոյանը, լիներ Կիրակոսյանը, Պողոսյանը, և մանավանդ ունենք, որ Զորամասերի ամանատարը Վանոյանն էլ չէր, երևույթը եղել, այսինքն այդ դա ворչ է եղել։ Ըստ ձեզ ինչի է կրակել Վանոյանը այնուամենայնիվ, եթե իրեն ասվել է մի կրակիր։ Չեմ կարող ասել, շատ բարդ է, տարբեր, շատ վերսաներ կարող եմ ասել, բայց դրանք որևէ մի քանի հիմնականները։ Եթե նկատի ունենանք, ասենք, ալկոհոլ օգտագործած լինելու հանգամանքը, կարող է դրանով պայմանավորված, կարող է վախով պայմանավորված լինել, կարող է շատ բաներով պայմանավորված։ Հիմա որևէ մեկը իրեն դնի տվյալ մարդու տեղը, ասենք, ասում են, որ մի կրակեք, հետ չի հավատում, ենթադրենք եւ այլն, հազար բան կարող է լինել։ Այնուամենայնիվ, իր զոհվելուց հետո ինչու պատվո համաձայն տվեցիք, տեսանյութում դուք երևում եք, դա ձեր որպես պրոֆեսիոնալ զինվորականի գաղափարներ, թե ինչպես ծնվեց այդ գաղափարը, պատվելու զոհված ոստիկանին։ Եթե չեմ սխալվում, Պավլիկ Մանուկյանը գաղափարը հղացավ, եթե չեմ սխալվում, և զուտ որպես սպայի, որ զոհվել է հիշատակը հարգելու համար։ Ովքեր չեն տեսել տեսանյութը, ես տեսել եմ դեռևս 2016 թվականին, վստահ չեմ YouTube-ում կա թե ոչ, բայց բացատրեմ, որ դա մի տեսարան է, երբ գունդը գրաված խմբի մի քանի առանցքային անդամներ, ներառյալ և Վարուժան Ավետիսյանը, պատվոշարք են կանգնում և համազարկ են արձակում։ Ոստիկանության այն ժամանակվա պետի տեղակալի և Երևանի ոստիկանության պետի տեղակալի հետ միասին։ Մասնարապես Օսիպյանի, նրանց ձեռքնել եք զենք տվել։ Բայց ես ձեզ ասեմ, Արևմուտքում եթե այդպիսի գործողություն լիներ և ոստիկանի ձեռքը զենք տային, կծիծաղեին ապստամբների վրա, կասեին, դուք ոստիկանության դեմ ապստամբել եք, ձեռքը զենք եք տալիս, որ համազարգ տան իրենց գործընկերոջ պատվին զոհված, ինչով էիք, ինչ տրամաբանությամբ էիք առաջնորդվում, երբ ոստիկանի ձեռքը զենք էիք տալիս։ Նախ մենք այդպես էինք մտածում և հիմա էլ այդպես ենք մտածում, որ բոլորը համակարգի զոհեր են, այդ թվում գնդապետ Վանոյանը համակարգի զոհ է, և այդ մարդիկ էլ, որ մեզ այդ շարք կանգնած պատվո համազարգ էին տալիս, իրենք էլ են զոհ։ Օսիպյանը նույնպես։ Այո, հիմա կասեն, դուք Օսիպյանին արդարացնում եք։ Ես չեմ արդարացնում, ես ասում եմ, ընդհանրական ատաղձը, ընդհանուր ռելեֆը այդպիսին է, և դա ճիշտ մոտեցում է,
այլ բան է, որ կոնկրետ մարդիկ կատարել են կոնկրետ հանցանքներ եւ դրա դիմաց պետք է պատասխան տան։ Ասելով չի նշանակում, այսինքն, որ Օսիպյանը իր կատարած հանցանքների համար պիտի պատասխան չտա, անպայման պիտի պատասխան տա։ Ասելով համակարգի զոհեր, դուք նկատի ունեք, որ մարդը դառնում է որոշակի տեսակի եւ գործում է հանցագործություններ, համակարգի հիմնական իր վրա ազդեցության արդյունքում։ Այո, հիմնականում փչանում է համակարգի պատճառով։ Ինչպես եք ընդհանրապես վերաբերվել Օսիպյանին եւ Վարդան Եղեզյանն էր, չէ՞ կարծեմ։ Շատ նորմալ լավ մարդկային առանց որևէ եւ այդ մասին փաստեցին նաեւ մյուս ոստիկանները, թեպետ հատկապես Օսիպյանը փորձեց ուրիշ բան ներկայացնել։ Ինչ փորձեց առաջին պահի, առաջին պահի իրեն այդ ներս վերելու այդ փոքր քաշքշոց էր եղել, այդ քաշքշոցը ուրճացնել եւ ներկայացնել որպես իր նկատմամբ վատ վերաբերմունք, նա բան չի եղել, մենք նույն սենյակում քնել ենք, նույն միասին հաց ենք կերել, զրուցել ենք, ինչ էիք զրուցում։ Դե հատկապես Օսիպյանի հետ շատ բան չկար զրուցելու, որովհետեւ նախ ինքը շատ վախլուկ եւ սահմանափակ մտքի տեր անձնավորությունն է, իր հետ էպես հատուկ խոսելու։ Բայց գերազանցիկի պես է խոսում։ Դա այլ հարց է, բայց Վարդան Եղեզարյանը շատ գիտուն, բանիմաց եւ համակարգին քաջածանոթ մարդ է, աշխարհ տեսած նաեւ, եւ նրա հետ քննարկում էինք նաեւ ազգային պետություն ստեղծելու ընթացքում մեր պետության իրավապահ համակարգի արմատական բարեփոխման հարցեր։ Եվ ասեմ, որ Եղեզարյանը բավականին հետաքրքիր եւ արժեքավոր խորհուրդներ է տալիս այդ առումով։ Այո, ինչ կա։ Համաձայներ ձեզ հետ, այսինքն անշուշտ։ Եվ ասում էր, ես նորից ծնվեցի եւ այլն, այսպեսի բաներ ասում։ Ես ամոթ իրեն պիտի ասեմ, որ երբ նախ գնդից դուրս էին գալիս, երբ հրաժեշտ էինք տալիս միմյանց, նա ինձ ասաց, որ եթե նույնիսկ իմանաք, որ իմ անունից ինչ-որ բաներ է ասվում, իմացեք, որ դա ես չեմ։ Եվ ինքը եւ Օսիպյանը ասում էին, որ իրենք դուրս են գալու եւ դիմում գրեն ազատվեն աշխատանքից, որովհետեւ արդեն անհարիր են համարում իրենց մնալը։ Ցավոք սրտի երկուսն էլ պարզվեց, որ սովետական միլիցիա են, ինչպես ժողովուրդն է ասում։ Օսիպյանի վրա բնականաբար հույս չկար, բոլորս էլ հասկանում ենք, որ Օսիպյանը հաջորդ օրն իսկ գնալու է եւ բայց Եղեզարյանից երաստապ շնիկի նման ծառայում է, ծառայելու է համակարգին, բայց ճիշտն ասած Եղեզարյանից չէի պատկերացնում, հիմա էլ ցավ եմ ապրում, որ մարդը իրեն հետո այդպես պահեց։ Իսկապես դե եկավ դատարանում լրիվ հակառակ ձևով իրեն պահեց, սկսեց կեղծ, այսպես կենացախոսական պատվախնդրություն հանդես բերել, իբրև թե ես ինքը այդպես շատ վատ է վերաբերվել երևույթին, որ իր ընկերներ է կորցրել եւ այն ամենը կեղծիք է։ Դրանք բոլորը կեղծ մարդիկ են, դրանք իրար սպանող, իրար տուն քանդող, ես ոստիկանության վերնախավի նկատի ունեմ, առանձին բացառություններ ենթադրաբար կարող է լինել, բայց ժողովրդի մեծամասնությունը այդպիսի մարդիկ են կարող։ Օսիպյանը շատ էր վախեցել։ Այո, ինքը այդ վիճակում էր։ Եղեզարյանը բնավ ոչ, բացարձակապես շատ հանգիստ, սառնասիրտ եւ բնական վիճակ։ Այսինքն Եղեզարյանը իրեն տղամարդու պես էր։ Անշուշտ, միանշանակ։ Դրա համար էլ Օսիպյանը դարձավ ոստիկանապետ Փաշինյանի կառավարությունում։ Դե այո։ Ինչպես եք վերաբերվել բուժակներին եւ բրիչներին, ասեմ նրանց համար, ովքեր չգիտեն, որ թե Սերժ Սարգսյանի եւ թե Նիկոլ Փաշինյանի ռոպագանդիստական մեքենաները տարածեցին կեղծ լուրեր ձեր դեմ պատերազմում տեղեկատվական, ասելով, որ պատանդ են եղել, պատանդ են պահվել, վատ եք վերաբերվել, կարծեմ ասում էին անգամ, որ չեք թողել հաց ուտեն եւ այլն եւ այլն, բայց ի պատիվ կարծեմ բժիշկների թե բուժակների մեկը գոնե ես մեկի վկայությունը կարծեմ։ Այո, բոլորն էլ գոնե այդ առումով որևէ հերքեցին եւ ասին, որ շատ լավ եք վերաբերվել եւ իրենք պատանդ չեն էլ եղել երբեւե։ Ինչ է եղել իրականում բժիշկների բուժակների հետ, կարճ կարող եք ասել։ Բժիշկները, բուժակները կատարել են իրենց պարտականությունը եւ շատ լավ են կատարել, ինչի համար առիթից օգտվելով նորից շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Պատրաստական են եղել մնալու վիրավորների օգնության տարիքում, իրենք են ասել, որ ուզում են ողների մոտ, այո, նաեւ այդպիսի վիճակներ են եղել։
Եվ ընդհանրապես մի երկու անգամ խնդիր է առաջացել, որ իրենց չեն ուզեցել փոխարինել, չեն փոխարինել, այսինքն դրսից չեն ուզեցել փոխարինել, այո, չեն փոխարինել, ինչի պատճառով այդպիսի ձգձգումներ են եղել։ Կարելի է ենթադրել, որ հատուկ չեն ուզեցել փոխարինել, որ երկար մնան, որպեսզի ձեզ մեղադրեն պատանդ պայմանը։ Իհարկե, այո, իհարկե, միանշանակ, բայց ոչ միայն դրա համար, այլ ընդհանրապես, որ չեն ուզեցել, որ մենք, որ վիրավորները կարողանան բուժօգնություն ստանալ։ Երկու այլ ոստիկան նույնպես սպանվել է ծռերի գործողության ժամանակ, ոչ թե ժամանակ, այլ մեկը ժամանակ, մեկը արդյունքում, եւ այդ սպանությունները բարձվում են ձեր խմբի վրա։ Մենք գնդապետ Վանոյանի դեպքին անդրադարձանք, ցավոք սրտին ազոհվեց եւ պարզվում է, որ հայտնի չէ, թե ում գնդակից է զոհվել, ինչ պայմաններում է զոհվել, եւ ըստ ձեր խոսքերի ակնհայտորեն հստակ իր վրա որևէ կրակոց չի արձակվել։ Ուղիղ կրակոց իհարկե չի։ Բայց ես ինքս գիտեմ, որ փակ տարածքներում գոնե հրաձգարաններում Միացյալ Նահանգների անվտանգության կանոններ կան, որոնք ասում են, որ փակ տարածքում չի կարելի կրակել պատերին եւ այլն, որտեղ ռիկաշետով կարող ես անգամ դում զոհվել։ Կրակողը կարող է զոհվել։ Այո, կրակողը կարող է զոհվել եւ այս պայմաններում ձեր ասած տարբերակը, որը ուզում եմ անկեղծորեն ասել, որ ամենևին նման չի կեղծ արդարացման, շատ արժանահավատ է թվում, գոնե ինձ, թեև ինձ կարող են մեղադրել սուբյեկտիվիզմի մեջ, բայց այդպես է, եւ ըստ էության արձանագրենք, որ ըստ գոնե այս խմբի, ապստամբական խմբի տարբերակի, Վանոյանը հստակ զոհվել է ռիկոշետից եւ ոչ ուղիղ կրակոցից, այսինքն ոստիկան սպանելու գաղափար եւ մտադրություն չի եղել։ Եթե նման մտադրություն լիներ, նա աչուձախ կսպանեինք, էլ ինչ կապ։ Ուրիշ ոստիկանը երկար բարակ խոսելը կամ ուրիշ ոստիկաններ էլ կային, գոնե Օսիպյանին հաճիկով կսպանեիք, եթե ուզենայիք սպանել։ Եթե սպանելու մտադրություն ունենայինք կամ այդ մարտիկ լինեինք, բարձ չէ, որ ուրիշ վիճակ կառաջանա։ Հիմա մնացած երկու ոստիկանների դեպքն եմ ուզում արագ անդրադառնանք։ Յուրի Տեփանոսյանը երիտասարդ ոստիկան սպանվեց բավական հեռու տարածքում, հայտնի է, հայտնի ֆոտոշոփով նկարը, որ Սարգսյանի ռեժիմը տարածեց մեղադրելով, որ կարծեմ Սմբատ Բարսելոնա որից ստիպված եղավ հրաժարվել հետ։ Հրաժարվեցին հետո, տարածել էր կարծեմ ոստիկանության լրատվական վարչությունը, եթե չեմ սխալվում։ Եվ հայտնի չէ, թե իրենք որտեղից էին ստացել այդ լուսանկարը, բայց լուսանկարը ըստ էության փաստորեն իրենք էլ ընդունեցին, իշխանությունը ընդունեց, որ կեղծ է։ Ապացուցվեց տեխնիկապես, որ կեղծ է։ Դատարանում ապացուցվեց։ Ոչ, դատարան իրենք որպես ապացուց չեն ներկայացրել։ Անգամ որպես ապացուց չեն ներկայացրել դատարան։ Մարդիկ ապացուցեցին։ Լավ, այսինքն ֆոտոշոփ էր արված, որպեսզի մեղքը գցվի կոնկրետ ծռերի խմբի անդամի վրա։ Ինչ պայմաններում է սպանվել Տեփանոսյանը, խնդրում եմ մանրամասնեք, ասեմ նաև, որ Տեփանոսյանի կինը, որը կարծեմ ոստիկանության համակարգի այրին, որը ոստիկանության համակարգի աշխատող էր, մեղադրում էր ձեր խմբին սպանության եւ մահվան մեջ, բայց հայրը, եւ ուզում եմ սանդգծել, զոհված ոստիկան Յուրի Տեփանոսյանի հայրը բազմաթիվ անգամներ հրապարակավ հայտարարել է, որ ինքը վստահ է, որ սասնածռերը չեն սպանել իր որդուն, եւ եթե չեմ սխալվում, հայտարարել է, որ ինքը կասկածում է ռեժիմին, այդպես է, թե այդպես։ Ոչ թե կասկածում է, այլ պարոն Տեփանոսյանը հստակ նկարագրում է հրահանգ իջեցնելու, սպանության հրահանգ իջեցնելու եւ կատարելու մեխանիզմը, ասելով, որ Սերժ Սարգսյանից Վլադիմիր Գասպարյանին եղել է հրահանգ, որ պետք է զոհ լինի, հասկանալի է անձնակազմին մոտիվացնելու եւ ոստիկան սպանելու եւ այլն, այո, մարդասպան ահաբեկիչ եւ այլն, որովհետեւ մի բանը, երբ դու մտնում ես այնուամենայնիվ մտնում ես զորամասի տարածք եւ մարդիկը հասկանան, որ փոխհրաձգություն է միգուցե եղել, միգուցե երկկողմանի կրակոցներ են եղել եւ մարդիկ մահացել են, այո, ցավալի է, շատ վատ է, բայց դա այնուամենայնիվ ընկալելի է, ավելի ընկալելի է, քան եթե զորամասի տարածքից դուրս գտնվող հերու հերվում կանգնած մեկը սպանվի։ Ու դիպուկահարի կրակոցից։ Այո, այո, սա արդեն խոսում է սառնասրտորեն նպատակադրված սպանված ոստիկան երիտասարդ Յուրի Տեփանոսյանի հայրը։ Ասում է, որ եւ շատ լավ մարդը պատկերացնում է համակարգը, նրա հրեշային բնույթը, եւ շատ հստակ ասում է, որ այո, Սերժ Սարգսյանը հրաման է տվել Վլադիմիր Գասպարյանին, Վլադիմիր Գասպարյանը ավելի ներքև կարգադրել է օպերացիան իրականություն դարձնել եւ զորամասի հրամանատարը մատնացույց է արել Յուրի Տեփանոսյանին։ Ինչու հենց Տեփանոսյանին։ Հայրը նաև այդ դրա պատճառն է, մոտիվացիան է ներկայացնում, որովհետև երիտասարդ այդ ոստիկանը եղել է ազնիվ մարդ, չի ցանկացել ձեռք բարձրացնել կանանց աղջիկների վրա,
ես ներկայացնում եմ հայր Մարտիրոսյանի, հայր Ստեփանոսյանի խոսքը եւ նաեւ վատ հարաբերություններ է ունեցել հրամանատարության հետ, պարզ պատճառով որ ենթարկվող չի եղել, ռոբոտի նման հրահանգներ կատարող չի եղել, ենթարկվող չի եղել, թույլ չի տվել, որ իր արժանապատվությանը դիպչեն եւ բնականաբար իդեմս հրամանատարության վաստակել է ճշնամիների։ Ըստ էության կարելի է ենթադրել նաեւ որ դառնալով ճակերտների մեջ անվստահելի իր ղեկավարության համար եւ գտնվելով իրադարձությունների կիզակետում Խորենացու փողոցում Ստեփանոսյանը կարող էր դիտարկվել ռեժիմի կողմից, Սարգսյանի ռեժիմի կողմից որպես հնարավոր ինֆորմացիայի արտահոսքի աղբյուր եւ հնարավոր առնվազն ներքին դիսիդենտ ընդդեմ ոստիկանական առնվազն, այո, ներքին դիսիդենտության հանգամանքը հետեւաբար մեկ կրակոցով երկու խնդիր են լուծել։ Այո, բայց հիմնական խնդիրը իհարկե մեզ հրեշտներն է զոհապահովելն եւ այնինչ հաջողվեց որտեղ ձեզ սկսեցին անվանել ահաբեկիչներ, տարիներ շարունակ ամբողջ համակարգը ոստիկանական բանը կրկնում է եւ դու համարժեք պատասխանի հնարավորություն չունես։ Ես ուզում եմ մի քանի դրվակ ներկայացնել այդ էպիզոդից։ Տեսեք, եղել է քաղաքացիական մեքենայի մեջ Յուրի Ստեփանոսյանը։ Եթե որևէ մեկը ուզում է ոստիկան սպանել, ուղղակի ուզում է ոստիկան սպանել, բնականաբար նա պետք է ընտրի ոստիկանի, այսինքն մարդու, որը ակնհայտորեն ոստիկան է։ Քաղաքացիական գերմուկ, այո, համազգեստով մարդ է, գերմուկ ապակիներով մեքենայի, որ ոչինչ չի երևում, մեքենայի մեջ նստած մարդուն սպանելը, որքան հավանականությունը, բավական մեծ է, ինքան 100 մետր հեռավորություն է։ Դա մոտավորապես, եթե հայտնի կամուրջը կա, Տիգրան Մեծի վրա հայտնի կամուրջը, այդ կամուրջից դեպի այդ կից փողոցը մի երևի 30-40 մետր խորք, այսինքն մեքենան համարյա եկել է, որ հասնի Տիգրան Մեծ, հավանականություն շատ մեծ է, որ դա կարող է ուղակի քաղաքացիական մարդու պատկանող մեքենա լինել, նախ մեքենան ասում քաղաքացիական մեքենա է եղել, հատուկ ընտրեց սպանողը, կապ չունի սմբատը թեով, X մարդը հատուկ ընտրեց եւ այդ քաղաքացիական մեքենայի վրա կարկեց, բայց ակնհայտ է որ սմբատը չի եղել։ Չէ, օրինակի համար եմ ասում, դրա համար չեմ ասում սմբատը, ինչ որ մեկը, ես, լավ, ես ուզում եմ ոստիկան սպանել, հատուկ ընտրեցի քաղաքացիական մեքենան, որը ուր որ է կհասնի Տիգրան Մեծ, այսինքն էլի հավանականությունը ավելի մեծ է, որ նա քաղաքացիական մարդ պիտի լինի, քաղաքացական մարդու մեքենա լինի, ընդ որում մուք են ապակիները, չի երևում դրա մեջ մարդ կա, չկա, մի հոգի է, հետևը նստած կա, չկա, պիտի ֆանտաստիկ դիպուկահար լինի, որ այդ հեռավորությունից ինչ չէ, հիմա եթե չի է, ինչի խփի, ինչին խփի, բայց ինչ որ մեկը խփել է, չէ, ինչ որ մեկը կրակել է, հիմա դա այլ հարց է, դրա մասին է, դրա համար էլ խոսում ենք եւ ես կընտրեմ օրինակ գեներալի կամ առնվազն գնդապետի, որոնք եւս լիքն են տեսադաշտում եւ ոտքի վրա են եւ ես հանգիստ կարող եմ իրեն սպանել, եթե այդպեսի նպատակ ունեմ, ինչու համար պետք է ամեն առումով ցածր հավանականությամբ ինչ որ անորոշ թիրախի վրա կարելի անհեթեթ մի բան, անհեթեթ բան է, բացի դա այդտեղ եղել են ծառեր, որոնք փակում են տեսադաշտը, այսինքն այդ մեքենայի կանգնած վայրը տանիքից չի երևում, շենքի տանիքից չի երևացել, որևէ տեղից կարծեմ չի երևացել, ծառը հատել են, այդ մասին նույնպես հայր Ստեփանոսյանը վկայում է, ծառը հատել են, կտրել են ծառը հետո, այո, որպեսզի տեսադաշտ բացվի, հետո են կտրել, հետո իհարկե դեպքից հետո, եւ պարոն Ստեփանոսյանը նաեւ առնամասն պատմում էր, թե ինչպես են փորձել իրեն խափել, որ Եվրոլուսամուտի ապակիներ են ջարդել, լցրել ինչ որ մի տեղ, ասելով որ սա քո տղայի մեքենայի ապակիներն են, երբ մարդիկ ասել են, որ մեզ ծաղրում եք, ինչ եք անում, սա ինչ կապ ունի մեքենայի, սա մեքենայի ապակի չէ, հետո խոցեցնելով տարել են մի կողմի վրա, հետո երբ ինքը շուրը եկել գա, որ այդ ապակիների թեման նորից, այսպես ասած, արծարծի, նորից վերցնի, ինչ որ բան անի, տեսել է ապակիները չկան, հարցրել է այդ երիտասարդ ոստիկաններին այդտեղ կանգնած, թե ինչ եղան ապակիները, ասել է, որ կարգադրեցին, մաքրեցին, ով կարգադրեց վերևից։ Կրիմինալիստիկայի տեսանկյունից սա իհարկե
Եթե չասեմ ապիկարություն է, ապա հանցագործություն է, գոնե արևմտքում այդպես է։ Դե ինչպես ժողովուրդն է ասում շփթփեն արել, դրա համար այդպես է եղել։ Եվ շատ կեղտոտ, շատ փնթի ձեռագիր է, որ հատուկ է իմիջայլոց Հայաստանի բոլոր ռեժիմներին։ Մյուս ոստիկանը, եւ կներեք, այդ գնդակը, որ ներկայացում էր որպես Ստեփանոսյանի մարմնից հանված գնդակ, այնպես ձևախեղված, ճխլված եւ պտտված էր, որ ես իրավաբանեմ, քննիչ եմ աշխատել, բնականաբար նման երևույթների հետ առնչվել եմ, ես խիստ կասկածում եմ, որ հնարավոր էր այդ գնդակը նույնականացնել, ասինքն, որ այդ գնդակը այսինչ զենքից է կրակվել, եթե իրականում այդ գնդակով է սպանվել դեպքը։ Ամենայն հավանականությամբ կարելի է ենթադրել, որ սպանվել է այլ գնդակով պրոֆեսիոնալ դիպուկահարի, որը իմացել է, որ այդ մեքենայի մեջ որտեղ են անստած, այո, հստակ պլանավորվել է այդ սպանությունը ամենայն հավանականությամբ, կարելի է ենթադրել, եւ դրվել է մի գնդակ, որը կրակվել է թերևս պատին, որպեսզի նաեւ անճանաչելի լինի ձևափոխվի, եւ ներկայացվել է այդպես։ Մենք գիտենք, օրինակ այս ռեժիմը, իբրև թե մարտի 1-ը բացահայտելուց, բացահայտեց, որ 10,000 փամփուշտ փոխել են, եւ սա փաստ է արդեն։ 10,000 փամփուշտ փոխողը մի հատ հաստատ կարող է փոխել։ Եվ հստակ ոստիկանի սպանությունը, մյուս ոստիկանի, եւ շատ ցավալի բան է Տեփանոսյանի մահը, որովհետև իրականում ինքը փաստորեն եղել է ոստիկաններից լավագույնը կամ լավագույններից մեկը, եւ եզակի ոստիկան է եղել։ Բացարձակ զոհ է ամեն առումը, երբ ասում ենք, որ բոլորը, ասում են, որ բոլորը զոհ են, մեկնաբանեցինք, թե ինչ իմաստով նկատի ունեն, բայց ցավալիորեն հենց Յուրի Տեփանոսյանը ամեն առումով էր զոհ, ուղղակի մատաղ արեցին, կներեք, ընդամենը ձեզ մարդասպան դարձնելու համար, սարքելու համար։ Լավ, մյուս ոստիկանին եմ ուզում անդրադառնանք, ով էր մյուս ոստիկանը, ինչ պայմաններում է վիրավորվել, եւ այստեղ ուզում եմ հստակեցնել, որ մյուս ոստիկանը ստացել է վերջույթի վիրավորում, որը սովորաբար մահացու չի լինում, այդ սովորաբար ասում եմ զուտ դիվանագիտորեն, եւ մահացել է ընդամենը բավական օրեր անց, տեղում չի մահացել, պետք է խնդրեմ ասեք, ով էր, ինչ պայմաններում է վիրավորումը ստացել եւ ինչպես է մահացել։ Հերթապահ բասում գտնվող ենթասպա էր, ես Գագիկ Մկրտչյանի մասն է խոսքը, ես Գագիկին տեսել եմ հերթապահության այդ հերթապահմասի շենք, երահարկ շենք մտնելու մուտքի մոտ, այնտեղ գետինը թեքություն ունի, ասֆալտի վրա նստած էր, արյունոտ էր արմունկի հատվածը, ինքը բռնել էր իր ծաղձերքի արմունկներ, ես անհանգստացա, մոտեցա, հարցրեցի, ինչ է պատահել, ասաց ձեռքս վիրավորվել է, եւ նաեւ ուրիշ տղաներ էին մերոնցից մոտենում այդ պահին, այսպես միասին քայլելով մի քանի օքով գնում ենք, ես հիմա չեմ հիշում, չեմ ֆիքսել, թե ովքեր էին իմ հետևից գալիս, մութ էր դուրսը, ես էլ այդքան լավ տեսողություն չունեմ, և հարցրեցի էլ ես իրեն, ասացի, իսկ ուրիշ բան կա, ուրիշ վնասված կունես, ասաց ձեռքս է, չէ, ձեռքս է, ու տեսա, որ տղաները արդեն այնտեղ կարծեմ շապիկ էին պատռում, չէին անում, որ ձեր տղաները, այո, այսինքն ձեր տղաները չէին ուզում, որ ինքը մահանար, չէ, իրեն օգնում էին, բժշկական օգնություն էին ցույց տալիս, այո, ինչքան որ կարողանում էին, ես տեսա, որ արդեն օգնում են, և մտա շենք։ Ինչ վիրավորում էր Գագիկի մոտ? Արմունկային հոդի ջախջախված էր արմունկ գնդակից, այո, ինչ պայմաններում էր ստացել վիրավորումը? Դժվար է ասել, ամենայն հավանականությամբ ինչ որ կրակոց է եղել, որը դուռը չեն իմացել, որ դրան հետևը մարդ կա, կրակել են դրան փականի վրա բացելու նպատակով, դուռը բացելու համար, եւ ցավոք սրտի դիպել է իրեն հավանաբար։ Հիմա սա չեն համարի ոմանք կեղծ արդարացում, դրան փականի վրա են կրակել բացելու համար, ինչ կասեք, այդպեսի մեղադրանքն չես համարի։ Ես երբ արդեն շենք եմ մտել, կրակում էին տղաները նաև ուրիշ բանից, ասենք զինանոցի դրան փականի վրա, որպեսզի բացեն դուռը։ Այսինքն, եթե սպանելու պետք է տրամաբանել, որ եթե սպանելու մտադրություն լիներ, ապա ձեռքից վիրավորվածին կսպանեին, եւ սպանելու մասին ընդհանրապես խոսք չէ, հասկանում եմ, բայց դուք մի մոռացեք, որ ձեզ մեղադրում են մարդասպաններ լինելու մեջ, ձեզ անվանում են, թեև Սերժ Սարգսյանի ռեժիմը անգամ
դատական կարգով ձեզ չի ներկայացրել ահաբեկչության մեղադրանք, բայց ձեզ մեղադրում են, ասում են ահաբեկիչ եք, կեղտոտ արշավ է վարվում եւ հիմա մենք խոսում ենք, ես փորձում եմ որ մենք վերլուծենք ամեն ինչ։ Դե ժողովուրդն ասում է լեզվին ոսկոր չկա, հիմա ճշնամի են, ինչ ասում են։ Ես ուզում եմ որ մարդիկ իրենք իրենց եզրահանգումներ անեն, լսելով փաստերը։ Սպասարկում են ռուս-թուրքական պլանը Հայաստանը վերացնելու այդպիսի տեղեկություններ գեներացնողները եւ տարածողները։ Որտեվ դուք եք հենց խաթարել այդ պլանները ժամանակին եւ հիմա վտանգ են տեսնում քաղաքական առումով արդեն իհարկե։ Ուզում եմ վերադառնանք այս մյուս ոստիկանի մահվան հանգամանքներին, այսինքն ինքը թևից վիրավոր էր եւ իրեն Սասնացրեր խմբավորման անդամները, խմբի անդամները օգնություն էին, բժշկական օգնություն էին ցուցաբերում, անհանգիստ էին, խոսակցություն եղել է ձեր մեջ վիրավոր ոստիկանի հետ։ Ես ասացի, ես ինչ եմ խոսել ոստիկանի հետ, դրանից հետո ես շենքում եմ։ Ոչ, դրանից հետո ես շենքում եմ եղել, հայտարարությունը տեղադրեցի գրիչից համակարգչի վրա, միացրեցի համակարգիչը եւ տարածեցի իմ կողքին մութ էր, չէր երևում ստեղնաշարը, Արայիկ Խանդոյանն էր իմ կողքին կանգնած եւ մի ուրիշ ոստիկան եւ ոստիկանը լուսավորում էր գրակայրիչով, լուսավորում էր ստեղնաշարը, որպեսզի ես կարողանամ հայտարարությունը տարածել։ Ապստամբության մասին հայտարարությունը տարածել։ Լավ, այս ոստիկանի ճակատագիրը ինչպես եղավ։ Եվ այդ Գագիկը Մկրտչյան իջել է հետո տղաների ուղեկցությամբ եւ իր ընկերներից մեկի։ Ինքը քայլելով է իջել։ Այո, քայլելով իջել է հերթապահմաս, այնտեղ նստել է, շփվել է ինչ-որ բավականին երկար ժամանակ տևել է, մինչեւ մեքենայը եղել, որ իրեն տանեն հիվանդանոց չէր գալիս։ Ես մանրամասնի չեմ կարող ասել, որովհետև այդ ժամանակ ասած հերթապաշենքում եմ եղել եւ տեղյակ չեմ թե ինչ է կատարվել։ Դուք ասում եք մանրամասնին տեղյակ չեմ, բայց դուք այդ մանրամասնին կամ մանրամասնին ուտել։ Բայց դուք ամենակենտրոնական ֆիգուրներից եք եղել գնդի գրավման եւ դե հնարավոր չի ամեն ինչ իմանալ։ Դուք հրամանատար եք թե հրամանատար չեք։ Մենք չենք ունեցել միանձնի հրամանատարություն, ունեցել ենք համակարգող խումբ, շտաբ, որի անդամներից մեկը ես եմ եղել։ Այսինքն միահեծան հրամանատար չեք եղել գործողության։ Պարզ է թե ինչի չեք իմացել այդ դեպքում։ Դրանից հետո տեղափոխվել է հիվանդանոց։ Ինչպես է եղել, քանի օր հետո է մահացել Գագիկ Մկրտչյանը։ Մահացել է օգոստոսի 13-ին, այսինքն 26-27 օր հետո։ 27 օր հետո։ Եթե չեմ սխալվում, այո։ Եվ մենք արդեն բանդում էինք, որ այդ ցավալի լուրը իմացանք, եւ Օսիպյանը եւ մյուս փոխնախարարը, փոխոստիկանապետը, իրենք տեղյակ են եղել, Զարյանը տեղյակ էին վիրավորի վիճակից։ Մենք պարբերաբար հարցնում էինք Օսիպյանին, խոսում էին հեռախոսով եւ իրենց ղեկավարության հետ կապ էին, կապ կար եւ այլն եւ այլն։ Եվ մենք անդադ հետաքրքրվում էինք։ Այսինքն թույլ եք տալիս, որ անգամ Օսիպյանն ու Եղիազարյանը հեռախոսով խոսեն գնդից։ Այո, եղել են դրվագներ, երբ իրենք մեղմասած, հատկապես Օսիպյանը, սկսեցին համահանել եւ մենք վերցրեցինք հեռախոսները։ Բայց ինչի էիք սպասում, որ համահանեն, որտեղ էլի հակատրամաբանական է, որ դուք ոստիկաններին, որոնք ըստ էության ձեր հակառակորդներն են տվյալ իրավիճակում, մի հատ էլ հեռախոս եք տալի ձերքերը բոլոր կանոններով նման գործողությունների ընթացքում։ Դա եւս վկայում այն մասին, որ այդ մարդիկ պատանդ չեն եղել եւ մենք իրենց հետ այդպես չենք վարվել։ Երբ ուղակի արդեն, ասում եմ, չափնացնում էր Օսիպյանը, ինչով էր չափնացնում, տեղեկություններ փոխանցելու եւ այլ առումներով, ստիպած եղանք իրենց ձեռքերը։ Այսինքն վայելում էր ձեր բարեհաճությունը, այս տեղեկությունները փոխանցում են։ Այո, բայց այնուամենայնիվ ընտանիքից տեղեկություններ ստանալու համար պարբերաբար հեռախոսը տրվում էր իրեն եւ ինքը։ Այսինքն մտահոգվում էի իր եւ ընտանիքի կապերի մասին, որ ընտանիքը չմտահոգվի, տարեց մայր ուներ, կին, փոքր երեխա եւ այլն, որ ընտանիքը չմտահոգվի։ Շատ բարի ոստիկան սպանողներ են եղել։ Չգիտեմ, հիմա փաստերն եմ ասում, եւ իրենք մեզ ասում էին, որ լավ է վիրավորի վիճակը, ապակինվում է, այսպես, այսպես։ Հետո երբ ես տեսա նյութերը, տեսա դատաբժշկական փորձակնության հատկապես նյութերը, որ նա ունեցել է թափանցիկ հրազենային գնդակային վնասվածք որովայնի հատվածում, որը վնասել է, այո, վնասել է
ăsta այդ փաստաթղթերի լյարդը, այլ օրգան համակարգի։ Այսինքն այդ վիճակում չէր էլ կարողանա բուժկետում լինել կամ զերդ խոսել։ Դե բնական է, մարդը ինչպես կարող է այդպիսի վնասվածք ունենալու դեպքում տասնյակ րոպեներ ոտքի վրա մնալ, շփվել մարդկանց հետ, խոսել, պատմել եւ այլ։ Այսինքն լավ էր շփվում ձեզ հետ, հարաբերությունները լավ էին։ Ես կրկնեմ, որ ես իր հետ ես խոսել եմ այդ դրվագով, երբ իրեն տեսել եմ։ Լավ էր խոսում, այսինքն սովորական ցավ ուներ, բնական է ցավում էր, դա բավականին լուրջ ցավ է, բայց սթափ էր, գիտակցությունը տեղը եւ հանգիստ խոսում էր, եւ ես իր սպիտակ շապիկ էր իր հագին, որևէ արյան հետք իր հագուստի վրա չկար։ Հնարավոր չէ այդպիսի վնասված լինի եւ արյուն չլինի այդ, նաեւ ներքին մեծ արյունոսություն է տալիս, հասկանալի է, եւ մարդը շատ կարճ ժամանակ։ Բայց որովայնային որևէ վնասվածք չուներ։ Չկար եւ չէր կարող։ Ճիշտ է, որ երկու հիվանդանոցում է եղել։ Այո, երկու հիվանդանոցում է եղել, նույնիսկ շշուկներ կան այդ մասին, որ ինչ որ միջանկյալ հիվանդանոցում է եղել, որի վերաբերյալ ես ուղիղ տեղեկություններ չունեմ։ Դա էլ փաստորեն կասկածելի, շատ կասկածելի է, ես ապշեցի ուղակի, շոկ էր ինձ համար, որ իմացա, որ Գագիկ Մկրտչյանը մահացել է, որովհետև մինչև Օսիպյան հենց մեզ մոտ լինելը, մենք տեղեկություններ էինք ստանում, որ վիճակը նորմալ է և հետ ձետը դեպի Կազդուրում է գնում։ Վարժան Ավետիսյան, մենք կարծում եմ այստեղ կանգ կառնենք և մնացած հարցերին կանդրադառնանք մեր զրույցի երկրորդ մասում, երկրորդ մասը լինելու է նույնքան կարծում եմ բովանդակալից և հետաքրքիր, որովհետև բազում հարցեր կան, որոնք այսպիսի լուսաբանման կարիք ունեն, և կարծում եմ կկարողանանք պատասխանել բոլոր հարցերին։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։